Սահման վաճառագության գերազանցում ալկոհոլ օգտագործած վիճակում մեքենա վարել։ Սրանք ճանապարհատրանսպորտային պատահար ցնող հիմնական պատճառներից են։ Կա եւս մեկը հետիոտնի անզգուշություն։ Անցած 6 ամսվա ընթացքում մեր երկրում հաշվառվել է 2169 ճանապարհատրանսպորտային պատահար, հետևանքը 168 զոհ, 3186 վիրավոր։ Յուրաքանչյուր 4-րդ պատահարը հետիոտնի վրա երթ է։ Կարող ենք արձանագրել, որ հետիոտնի մասնակցությամբ պատահարների մեծ մասը հենց հետիոտների անզգուշության, անուշադրության եւ ավելորդ ինքնավստահության հետևանք են։ Այլ խոսքով, պատահարի մեղավորը հետիոտն է։ Հարգելի քաղաքացիներ, ընտրում ենք ճանապարհը անցնել հետիոտնային անցումներով։ Անցած 6 ամսվա ընթացքում տեղի ունեցած 2169 պատահարից 516-ը վրա երթ է, որից 327-ը տեղի է ունեցել մայրաքաղաքում, 189 մարզերում։ Վրաերթի ենթարկվածներից 53-ը մահացել են։ Նման վիճակագրությունից խուսափելու համար անհրաժեշտ է, որ հետիոտները լրջորեն վերաբերվեն իրենց պարտականություններին, երթևեկելի մասահատեն հետիոտնային անցումներով, ղեկավարվեն հետիոտնային լուսացույցի ազդանշաններով, չկարգավորվող հետիոտնային անցումներում երթևեկելի մաս դուրս գան միայն գնահատելով մոտեցող տրանսպորտային միջոցի արագությունն ու իրենց միջև եղած հեռավորությունը եւ փողոցն անցնեն միայն այն դեպքում, երբ համոզված են, որ անցումն իրենց համար անվտանգ է։ Հետիոտնային անցումներից դուրս երթևեկելի մասը հատող հետիոտները չպետք է խոչընդոտ ստեղծեն երթևեկող տրանսպորտային միջոցների համար։ Սրանք պարզագույն պարտականություններ են, որոնք անտեսողները երբեմն վճարում են կյանքով։ Անցած 6 ամսվա ընթացքում տեղի ունեցած 516 վրա երթից 279-ի դեպքում ճանապարհային երթևեկության կանոնները խախտել են հետիոտները։ Մի կետից մյուսը մի քանի վայրկյան շուտ հասնելու համար չարժե ճանապարհն անցնել չթույլատրվող հատվածներով, վտանգելով ձեր կյանքը, նաև անհարմարություն ստեղծելով երթևեկության մյուս մասնակիցների համար։ Հիշեք, ձեզ տանը սպասում են։